Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի հրամանով հաստատվել են հանրակրթական հիմնական պետական ծրագրեր իրականացնող ուսումնական հաստատությունների 2023-24 ուստարվա օրինակելի ուսումնական պլանները։ Ըստ այդմ ուսումնական տարում 3-ից 12-րդ դասարաների սովորողներին տրվում են արձակուրդներ. Աշնանային 2023 թվականի հոկտեմբերի 23-ից 29 ներառյալ, ձմեռային 2023 թվականի դեկտեմբերի 25-ից 2024 թվականի հունվարի 7-ը ներառյալ, գարնանային 2024 թվականի մարտի 25-ից 31-ը ներառյալ։ Առաջին դասարանցիների աշնանային արձակուրդները տրվում են 2023 թվականի հոկտեմբերի 16-ից 29-ը ներառյալ, ձմեռայինը 2023 թվականի դեկտեմբերի 25-ից 2024 թվականի հունվարի 21-ը ներառյալ, գարնանայինը 2024 թվականի մարտի 18-ից 31-ը ներառյալ։ Երկրորդ դասարանցիների աշնանային արձակուրդները տրվում են 2023 թվականի հոկտեմբերի 23-ից 29-ը ներառյալ, ձմեռայինը 2023 թվականի դեկտեմբերի 25-ից 2024 թվականի հունվարի 21-ը ներառյալ և գարնանայինը 2024 թվականի մարտի 25-ից 31-ը ներառյալ։